Սամ լավ եք, ողջունում եմ ձեզ բոլորիդ, շնորհակալություն այսօրվա միջոցառմանը մասնակցելու համար։ Այսօրվա խորհրդանշական հնչեցրու զանգը գենդերային հավասարության կամ Ring the Bell, ինչպես ընդունված է, for gender equality, արդեն պարբերական դարձած միջոցառումը նպատակ ունի, իհարկե, գլխավոր նպատակներից մեկը իրազեկել աշխատավայրում կանանց և տղամարդկանց հավասար հնարավորությունների և պայմանների ապահովման կարևորության, գենդերային հավասարության առնչության մասին։ Այս տարվա միջոցառումը անցնում է կայունության սկզբունքները բիզնեսում խորագրի ներքո, հուսով եմ ընթացքում ունենանք ակտիվ և արդյունավետ քննարկում նպատակահանված այսօրվա խորագրին։ Ինչպես գիտեք, այսօր միջոցառումը արդեն ունի ավանդույթ է դարձել և այս տարի, ինչպես և նախկին տարիներին, աշխարհի տարբեր երկրների, այս տարի արդեն 118 ֆոնդային բորսաներ միացել են միջոցառմանը, որը մեծ մասշտաբանություն և կարևորություն է տալիս խորհրդանշանական այս միջոցառմանը։ Ֆոնդային բորսան դինելով, նաև հավատարիմ դինելով և մասնակցելով ՄԱԿ-ի կանանց հզորացման սկզբունքների հռչակագրին, դրանց շրջանակում և կորպորատիվ կառավարման իհարկե մշակույթին հավատարիմ պայմաններ է ստեղծում, ինչպես որպես AMX Fund Հայաստան, թե Հայաստանի ֆոնդային բորսան և Հայաստանի կենտրոնական դեպոզիտարիան հավասար պայմաններ ստեղծել կանանց աշխատավայրում, կանանց և տղամարդկանց հնարավորությունների հավասար բացահայտման, զարգացման, իրավահավասարության, որը ամբողջ այս միջոցառման խորագրի կարևոր անկյունակարերից է իհարկե։ Եվ այս միջոցառումների շրջանակում իհարկե լավ ավանդույթ է դարձել, որ մենք որպես տարբեր ոլորտներ ներկայացնող ընկերությունների ներկայացուցիչներ ակտիվ համագործակցում ենք այս շատ կարևոր գործոնները ցույց դնելու, վերհանելու, քննարկելու շրջանակում։ Եվս մեկ անգամ թույլ տվեք ձեզ շնորհակալություն հայտնել այսօրվա մասնակցության համար, օգտվելով առիթից ևս մեկ անգամ մեր աղջիկների և կանաց շնորհավորում եմ ապրիլի 7-ի արթիվ, ցանկանալով ամենայն բարիք նորանոր ձեռքբերումներ բոլոր ոլորտներում, և սիրով խոսքս փոխանցում եմ ՄԱԿ-ի զարգացման ծրագրերի ներկայացուցիչ Նատալիա Հարությունյան։ Խնդրեմ, շնորհակալություն։ Բարև ձեզ, սիրելի գործընկերներ, պարոն Մովսիսյան, հարգելի բանախոսներ, հարգելի մասնակիցներ, այսօրվա մեր հանդիպման ես շատ ուրախ եմ միանալ այսօր ՄԱԿ-ի զարգացման ծրագրերի անունից և մի քանի խոսքով դիմել ձեզ նաև այս հանդիպումը շատ կարևոր է, քանի որ այն ամփոփում է նաև այս մեկ ամսյակը, որը որ մենք սկսել ենք մարտի 8-ին և այսօր ավարտում ենք դարձել Հայաստանում վերջին տարիներին, և ես միանում եմ պարոն Մովսիսյանին և շնորհավորում եմ մեր կանանց մայրության և գեղեցկության տոնի առիթով և մաղթում եմ, որպեսզի մենք բոլորս հնարավորություն ունենանք հավասարությունից օգտվել և հասնել մեր նպատակներին և նաև ուժ եռանդ ունենալ մեր բոլոր նպատակները իրագործելու։ Ասեմ, որ ՄԱԿ-ի զարգացման ծրագրի ընդհանուր առմամբ ՄԱԿ-ի զարգացման ծրագրի գործունեության կիզակետում է գտնվում գենդերային հավասարությունը և կանանց զորացումը, և մենք հիմնականում դա իրականացնում ենք երկու ձևաչափերով։ Մենք աշխատում ենք հատուկ ծրագրերով, որտեղ որ տեսնում ենք բացեր, գենդերային դիսբալանս, և հատուկ ծրագրերով ենք իհայտ գալիս, որպեսզի այդ բացերը լրացնենք, և մեր բոլոր ծրագրերում փորձում ենք հնարավորինս գենդերային հավասարություն ապահովել և տարբեր ձևաչափերով ստեղծել հնարավորություններ, որ տվյալների հավաքագրումը և վերլուծությունը տարբեր մարդկանց հավասարությունը և պաշտպանենք կանանց իրավունքները։ Կոնկրետ մեր թիմը արդեն 10 տարուց ավել է, ինչ զբաղվում է կանանց զորացման ծրագրերով և հիմնականում
մեծ մասամբ զբաղվել ենք իհարկե կանանց քաղաքական զորացման ծրագրերով եւ վերջին մի քանի տարի նոր ավելացրել ենք մեր ծրագրերի նաեւ տնտեսական զորացման ծրագրերը ասեմ որ ունենք լավ արդյունքներ մենք այս 10 տարիների ընթացքում 8000-ից ավել կանանց հետ ենք աշխատել հայաստանով մեկ համայնքներում փորձելով իրենց գիտելիքներ եւ հմտություններ տալ որպեսի իրենց առաջ որպես առաջնորդ իրենց կոմպետենցիան ավելանա եւ իրենք հայտնվեն այդ հանրային դերերում ֆորմալ եւ ոչ ֆորմալ եւ իրենցից շատերը հայտնվել են տեղական ինքնակառավարման մարմիններում, ազգային ժողովում, տարբեր այլ առաջնորդ դերերում, ինչը որ մենք շատ հպարտանում ենք, մենք ծրագրերով աշխատում ենք տարբեր մակարդակներում, մենք աշխատում ենք հակականությունների ստեղծման ոլորտում, մենք աշխատում ենք մարդկանց հետ, որպիսի ստեղծենք այդ կանանց կադրը, որը որ կդառնա մեր այսօրվա եւ վաղվա կին առաջնորդների այդ հիմնական խումբը։ Մենք նաև աշխատում ենք հաստատությունների հետ բոլոր մակարդակներում, սկսած վարչապետի եւ փոխվարչապետի գրասենյակից եւ վերջածրած տեղական ինքնակառավարման մարմիններով, որպեսզի ստեղծենք համակարգեր եւ ոչ միայն առաջ տանենք այս գաղափարը, բայց նաև օգնենք գործիքակազմով եւ համակարգերով, որպեսզի հաստատություններին հեշտ լինի նմանատիպ մեխանիզմներ ընդունելը եւ տեղում ապահովելը։ Ես շատ ուրախ եմ, որ մենք նաեւ այս վերջին տարիներին համագործակցում ենք մասնավոր սեկտորի հետ, բիզնես տիրույթի ներկայացուցիչների հետ եւ առաջ ենք տանում կանանց առաջնորդության եւ կանանց զորացման սկզբունքները նաեւ այս սեկտորում։ Իրականում միայն համագործակցությամբ մենք կարող ենք հասնել լուրջ արդյունքների եւ մեր թիմը հենց գտնվում է այն կարծում եմ այն իրավիճակում, որ մենք կարող ենք այդ կապող ուղակները ապահովել եւ ստեղծել հետաքրքիր հարթակներ, որտեղ կառավարությունը կարող է հանդիպել բիզնես սեկտորին, բիզնես սեկտորը հանրային սեկտորին, հասարակական սեկտորին եւ միասին քննարկումներով եւ միասին կոդիզայնի էլեմենտներով ստեղծել ինչ որ հետաքրքիր լուծումներ, որոնք որ ընդունելի կլինեն մեր առօրյական Հայաստանին եւ համայնքների զարգացման մեր եղած հնարավորություններին։ Այս իմաստով ես շատ շնորհակալ եմ մեր գործընկերներին եւ շնորհակալ եմ այն 11 կամպանիաներին, ովքեր արդեն դարձել են կանանց զորացման սկզբունքների կրող եւ արդեն դարձել են նաև այս գլոբալ ցանցի մաս եւ մենք այս աշխատանքը շարունակում ենք եւ խրախուսում ենք որպեսի այլ բիզնես կամպանիաներ նույնպես միանան այս շարժմանը եւ իրապես շարժիչ ուժ հանդիսանան Հայաստանում այս աշխատանքը կատարելիս։ Ասեմ, որ նորից ուզում եմ կրկնել, որ ՄԱԿ-ի զարգացման ծրագիրը հատուկ ծրագրերով հայտնվում է այն բնագավառներում, որտեղ մենք տեսնում ենք բացեր, եւ տնտեսական հատվածը բացառություն չէ։ Մենք ինչու ենք աշխատում կանանց տնտեսական զորացման ուղղությամբ, որովհետեւ իրականում ունենք դիսբալանսներ եւ ուզում եմ մի քանի թիվ ներկայացնել։ Տեսեք այն դեպքում, եւ երբ կանայք մեր ազգաբնակչության 52%-ն են եւ բարձրագույն կրթության անձանց մոտ 60%-ը, մենք իրենց ներկայացվածությունը աշխատաշուկայում ունի խնդիրներ։ Լինակ մերին մենք ունենք 24% ընդհանրը կին եւ 76% տղամարդ, ինքնազբաղվածների մեջ ընդամենը 35% են կանայք, բայց երբ մենք խոսում ենք չվարձատրվող աշխատանքի մասին, կանանց տոկոսը 68%-ն է։ Այս ամբողջը իհարկե ազդում է մեր երկրի զարգացման գործընթացների վրա նույնպես, եւ եթե վերցնենք օրինակ համաշխարհային բանկի վերջին հետազոտությունը, այն ապացուցում է, որ կանանց տնտեսական հնարավորությունների սակավությունը ազդում է մարդկային կապիտալի տնտեսական արտադրողականության վրա, որը որ հավասարազոր է մոտավորապես ՀՆԱ-ի 14%-ի կորստին։ Սա կարծում եմ ընդունելի չէ Հայաստանի նման զարգացված եւ կրթված հասարակության համար, եւ մենք պետք է միասին ջանքեր գործադրենք, որպեսզի կարողանանք այս իրավիճակը շտկել եւ հնարավորություններ ստեղծել կանանց եւ տղամարդկանց բացահայտել իրենց տաղանդները եւ հմտությունները առավելապես եւ ավելավել այլ նաեւ հասարակության կյանքը եւ ընդհանրապես մեր երկրի զարգացման գործընթացները բարելավել։ Ես ուզում եմ նշել, որ ոչ միայն տնտեսական եւ քաղաքական դաշտում ենք մենք աշխատում, այլ նաեւ փորձում ենք ուրեղացնել գենդերային հավասարությունը
նաև հանրային կառավարման սեկտորում։ Համագործակցելով փոխվարչապետի գրասենյակի եւ մի քանի նախարարությունների հետ, ինչպես նաեւ քաղցարարության գրասենյակի հետ, մենք փորձում ենք նաեւ համակարգեր ստեղծել, որպեսզի նաեւ կառավարությունում այդ հավասարությունը պաշտպանվի եւ լինեն համակարգեր եւ մոտեցումներ, որոնք որ ոչ միայն մեկ անգամ, այլ ընդհանուր առմամբ կդառնան համակարգի մեկ մաս եւ շարունակաբար կապահովեն այդ հավասարությունը գործնականում։ Երևի թե այսքանը, ես ուզում եմ շնորհակալություն հայտնել նաև MX-ին այսօրվա հանդիպումը կազմակերպելու համար եւ նույնպես կարևորելու այսօրվա մեր զրույցը։ Մենք ունենք քրքիր բանախոսներ եւ ես անհամբեր սպասում եմ, թե երբ կսկսի բուն զրույցը, եւ այս պատճառով ուզում եմ ավարտել իմ խոսքը։ Շատ շնորհակալություն։ Ակալություն Վիգին Հարությունյան, ես էլ ներկայանամ, ես Արմեն Բեժանյանն եմ, աշխատում եմ Մագիս զարգացման ծրագրում եւ համակարգում եմ Հարավային Կովկասում կանանցատեսական զորացում ծրագիրը եւ MX Հայաստան հայկական բորսայի հետ համագործակցություն ունենք։ Այսօրվա թեման արդեն մեր բանախոսները նշեցին, մի փոքր անդրադարձ կատարեմ, երբ խոսում ենք կայունության մասին, կայունության սկզբունքների մասին, sustainability-ի ըստեյության, դրա կարևոր բաղադրիչներից մեկը ներառականությունն է, այսինքն սոցիալական նաև կայունությունը, եւ դրա շրջանակներում մենք այսօր խոսելու մեր բանախոսների հետ։ Ես կխնդրեմ նաև մեր բանախոսներին խոսելուց առաջ ներկայանալ, դուք ձեզ ներկայացնեք։ Առաջի հարցը, որ կուզեի ձեզ տալ, ընդհանրապես ինչ է նշանակում լինել հաջողակ գործարար ձեռներեց հիմնադիր, հա, ըստ էության սկզբունքային տեսանկյունից ինչ է դա ձեզ համար նշանակում, ականանես գինը գործարար թե տղամարդ, եւ հատկապես ինչպես եք առանձնացնում այն առանձնատկությունը, որը որ որոնց հետ բախվում են կամ որոնք օգնում են միգուցե կանանց լինելու գործարար եւ հաջողակ բիզնեսմեն։ Խնդրեմ։ Եթե թույլ տվեք, ես սկսեմ, որտեղ ճիշտ ասած համել մեկ այլ միջոցառման եմ, դեսպանին խնդրեցի իր սենյակը ինձ հատկացնի, որ կարողանամ այս հիանալի միջոցառմանը ևս մասնակից լինել։ Նախ շնորհակալություն այս կարևոր միջոցառումը կազմակերպելու համար, որտեղ կարևոր է, որ տարբեր ոլորտներ, հա, ֆինանսական ոլորտը ևս այս կարևոր սոցիալական խնդիրները բարձրացնի, եւ ուրախ եմ նաեւ տեսնել այսքան մեծ ներկայացություն այստեղ։ Ես Մարիամ Թորոսյանն եմ, SafeU բջջային հավելվածի եւ հարթակի հիմնադիրը, ըստեյության կազմակերպության անունն է Impact Innovation Institute, եւ մեր ամբողջ առաքելությունը կայանում է նրա, որպեսզի մենք սոցիալական խնդիրներին ինովացիոն լուծումներ առաջարկենք եւ ստեղծենք, եւ SafeU-ն ըստ էության դրանցից մեկն է եւ ամենակարևորը, որը հենց միտված է կանանց նկատմամբ բռնության կանխարգելմանը, կանանց հզորացմանը համայնքի եւ գիտելիքի միջոցով։ Եվ պատասխանելով ձեր հարցին, կցանկանայի նշել, որ լինել գործարար եւ այն էլ սոցիալական ձեռներեց, որովհետեւ ըստ էության մենք ինովացիաների միջոցով, բայց ըստ ծեվի եւ ըստ էության մենք առաքելությամբ դրթված կազմակերպություն ենք, բավականին բարդ, բայց նաև շատ գեղեցիկ ճանապարհ է, որովհետեւ մեկ բան է լինել ձեռներեց եւ ստեղծել տնտեսական բարիք, և մեկ բանը լինել ձեռներեց և ստեղծել սոցիալական բարիք։ Եվ սա կարծում եմ այն ոլորտն է, որում կանայք նաև շատ հաջողում են, եթե անդրադառնանք հենց կանանց, որովհետև առաքելությունը դնելով ձեռնարկատիրության հիմքում, մենք այն էլ ավելի մեծ մոտիվացիա եւ մեծ համայնք եւ ուժ են կարողանում կենտրոնացնել, եւ բարդություններից իհարկե այն է, որ բավականին ինչ գործ ունես հիմնականում տղամարդկանց աշխարհի մեջ, հա, բիզնեսը ամեն leadership-ը դրանց կողմից առաջնորդությունը, եւ այստեղ բնականաբար դիրքավորման համար բավականին մեծ ջանքեր են պահանջվում, առավելապես այն դիրքավորման համար, որոնք նախատեսված են ինովացիաների հենց աշխարհում ներկայանալու համար տեխնոլոգիաների, եւ իհարկե որպես սոցիալական ձեռներեց, եւ շատ հաճախ տեխնոլոգիաներն ու սոցիալական ձեռներեցությունը ընդհանրապես իրար հետ չեն խոսում, հա, այս վերջերս եւ շրջակա միջավայրի հետ կապված բավականին լուրջ ծրագրեր են իրականացվում, էլի այս երկուսը իրար հետ համատեղելով, այսինքն կայունությունը, եւ պետք է ասեմ, որ նաեւ շատ հպարտ եմ, որ մեր լուծումը SafeU-ն ՄԱԿ-ի գլխավոր քարտուղարի կողմից ճանաչվել է թվային հանրային բարի
տարիք, սա Հայաստանի Հանրապետությունում ստեղծված միակ թվային լուծումն է, որը նման ճանաչում ունի, եւ աշխարհում ընդամենը 55 նմանատիպ լուծումներ կան, եւ ըստ էության մենք օֆիցիալ այդ կայուն զարգացման նպատակների մաս ենք կազմում եւ նպաստում ենք գենդերային հավասարության իրականացման, հա, այդ sustainable development goal 5-ի իրականացմանը։ Միանշանակ շատ ուրախ եմ լինել ձեռնեց, եւ եթե կան մեզ լսող աղջիկներ, համոզված եմ, որ կա, որովհետեւ լայվ ենք մենք այս պահին Facebook-ում, միանշանակ կուզենայի իրենց ասել, որ անպայման վերցնեն այս ճանապարհը, լինեն մոտիվացված եւ դառնան ձեռնեց, ինչքան որ դա վախենալու կամ դժվար թվա, այնուամենայնիվ անհնարին չէ եւ շատ հետաքրքիր է։ Շաբաթ։ Շատ շնորհակալություն Մարիամ ձեր դիտարկումների համար։ Այդ ինչպես նշեցիք, որոշակի միջավայրում եք գործում, որտեղ ավելի շատ ինքը տղամարդկանց, հա, առաջնորդությամբ է լսված։ Եվ ես խոսքը կուզեմ ուղղել Սաթեն Խոշոյանին, Սաթեն, ինչ եք կարծում, այ ի՞նչ արգելքների, ի՞նչ դժվարությունների բախվում դիմել ներեցել նման միջավայրում։ Նախ բարև ձեզ, շնորհակալ եմ հրավերի համար, ներկայացնում եմ Մելանտա ընկերությունը տրիկոտաժի արտադրության, բիզնեսի զարգացման գծով տնօրենն եմ։ Ընկերությունը 2002-ից է հիմնադրվել ու մինչ օրս հայաստանյան շուկայում առաջատարներից է հենց տրիկոտաժի արտադրության ոլորտում։ Շատ հետաքրքիր է, որ այդ հարցը ինձ եք հենց տալիս, որովհետև թեպետ, որ բիզնեսը կառավարվում է տղամարդկանց, ու բիզնես աշխարհը, հա, ինչպես նշեց Մարիամը, տղամարդկանց կողմից կառավարվող աշխարհը շատ ավելի շատ, բայց մեր բոլոր աշխատակիցները կամ 90 եւ ավել տոկոսը կանայք են, թեպետ պիտի ցավով նշեմ, որ ամբողջ աշխարհում մեր ոլորտում մի այսպիսի կարևոր խնդիր կա, հա, կանայք հիմնականում ցածր օղակ են զբաղեցնում, ու 2018 թվականի հաշվետվություն կարող եմ ասել, ավելի թարմ տեղեկատվություն ուղղակի չգտա, մեր ոլորտում այդ խտրականություն ասվածը շատ խիստ ու ակնհայտ երևում է, եթե այլ բիզնես ոլորտներում դա այդպես չի երևում, հիմնականում բոլորը կանայք են, հիմնականում կարի օպերատորի աշխատանքում, եւ բոլորը ցածր վարձատրվող աշխատակիցն են, այսինքն ամենացածր աշխատավարձը գրանցված պաշտոնապես մոտ ամսական $80-ն է, որը որ կանաչ չի հերիքացնում անգամ կենցաղային ամենացածր հարցերը, հա, ծածկեն, այսպես ասեմ, սակայն ի ուրախություն պիտի նշեմ, որ Հայաստանը բավականին մեծ աջակցել ու անգամ մեր ընկերությունը մեծ աջակցել համեմատաբար միջազգային փորձի, որովհետև եւ աշխատավարձերը, հա, միջինից ավելի բարձր են, եւ միջին ու բարձր օղակներում կանանց մեծ դերատրվում։ Եթե հարցնեիք 10 տարի առաջ, գուցե 1000 օրինակ կարողանայի ձեզ բերել այդ խտրականության, այս պահին ուղակի պիտի միայն նշեմ, որ ընկերություններում ղեկավար անձնակազմը պետք է փորձի մեզ, փորձում են մեծ ներդրումներ անեն, հա, որ այդ միջին ու բարձր օղակներում կանանց որակավորումը բարձրացնեն, ու հնարավոր իրականում չեմ կարող չնշել, որ մեծ հնարավորություններ է այս պահին տրվում, որպեսզի կանայք պատասխանատու պաշտոններ զբաղեցնեն ու հաջողեն, որովհետև ինչպես Նատալիան Տիկինատալյան նշեց, դա ռեսուրսա, որը կորում է, ու այդ 14% իրականում կարելի է շատ արդյունավետ օգտագործել։ Այդպես։ Շատ շնորհակալություն, Սաթեն, ձեր դիտարկումների համար։ Իրոք կարևոր է նաև գիտակցել, որ եթե 10 տարի առաջվա հետ համատենք, եթե ոչ շատ մեծ, որոշ տեղաշարժ կա դեպի դրականը, եւ այդ տեղաշարժը ըստ էության հնարավորություն է, կյանքի են կոչում եւ իրականություն են դառնում, եթե մենք ցանկություն ունենք ինչ-որ բան փոփոխելու, եւ այստեղ փոփոխելու մասին խոսելիս, թե միջավայրում ավելի շատ ռեկավար, հա, ռեկավար մակարդակներում դեր ունեցող տղամարդկանց է շատ բան կախված, եւ թե կանանց է շատ բան կախված, եւ այդ առումով ես խոսքս ուզում եմ ուղղել Հայկ Սիմոնյանին, պարոն Սիմոնյան, դուք ինչ եք կարծում այ այն դիտարկումները, որ մեր երկու բանախոսներն արդեն արեցին, այդ դիտարկումների ֆոնի վրա, եթե ունեք ավելացնելու բան, եւ հատկապես ինչ կարելի է փոխել, եւ ինչպես եք դու պատկերացնում այդ օբյեկտը։ Շնորհակալություն։ Բարև ձեզ, նախ շնորհակալություն։
հրավերի համար յանալի քննարկման մասնակցելու համար, թույլտվեք շնորհավոր եմ բոլոր կանանց տոնի կապակցությամբ, ուսանք մենք այսօր շատ ժամանակ ձեզանից չենք խլի և դուք հանգիստ կարողանաք այդ տոնը անցկացնեք։ Ես կուզեի ասեի, ինչ վերաբերվում առաջին հարցին կապված, թե ինչ ենք մենք հասկանում հաջողված գործարար լինելու մեջ, կարծում եմ այն ժամանակահատվածը, որում մենք ապրում ենք, շատ հստակ արդեն համոզել է բոլորին, որ ֆինանսական ցուցանիշները կարևոր են, բայց բավարար չեն համարվելու հաջողված գործարար, քանի որ աշխարհում տեղ ունեցող բոլոր կատակրիզմները և բոլոր փոփոխությունները ստիպում են ևս մեկ անգամ համոզվել նրանում, որ այն սոցիալական բարիկները, որոնք որ պետք է ստեղծեն կազմակերպությունների կողմից, այն տեսլականները, որոնք այդ կազմակերպությունները ունեն և ձևակերպում են և փորձում են կոչել կյանքին, իսկապես շատ առանցքային կարևորություն ունեն մեր կյանքում, քանի որ յուրաքանչյուր կազմակերպություն, որը տնտեսության մեջ զբաղեցնում է կարևոր դիրք, նույն ձև կարող է իր ներուժը օգտագործել, իր ազդեցությունը օգտագործել այս սոցիալական բարիկների առաջխաղացմանը և նպաստի նրան, որը ամենակարևորն է, ըստ իս դրանով նպաստի նրան, որպեսզի կարողանա ոգեշնչել այլ կազմակերպություններին, վարվել նույն ձև և երբևէ չկենտրոնանալ միայն ֆինանսական աջակցությունների վրա։ Կարծում եմ դա առաջին մասն է, երկրորդ մասը կարող եմ ասել իմ սեփական փորձից, որովհետև շատ վիճակագրական տվյալներ չունեմ ձեռքի տակ և չեմ կարող շատ մասնագիտական մոտեցում դրսևորել, ընդհանրապես կարող եմ իսկ իմ փորձով, փորձս շատ քիչ չէ մարդկանց այս շփման մեջ և տարբեր կազմակերպության թե ղեկավարների, թե հիմնադիրների հետ, և կարող եմ ասել, որ այս վերջին շրջանում, այս վերջին 5-7 տարիների ընթացքում որը ոչ շատ կոմպետենտ է ղեկավար պաշտոնների, որը ոչ միայն կոմպետենտ է, նաև շատ կարողանում է իր ղեկավարման բոլոր սկիլերը գնալով զարգացնել և իմ շրջապատում, անգամ մեր կազմակերպությունում կարող եմ ասել, որ 61%-ը դա գեղեցիկ սերվի ներկայացուցիչներն են, անգամ կարող եմ ասել, որ ֆինանսական բաշխվածքի տեսանկյունից այդ պատկերը չի առավարվում երբ ֆինանսական վարձատրման ցուցանիշներին ենք անցնում, և մեզ համար ունենալ այդ առնվազն հավասարությունը և հավասար պայմանները բոլորի համար, մեր համար սարսափելի կարևոր է, քանի որ մենք ինքներս որպես կազմակերպություն ունենք սոցիալական պատասխանատվություն և կան ոլորտներ, որոնց հետ մենք չենք համագործակցում, և շատ մեծ ուշադրություն ենք տալիս նաև սոցիալական պատասխանատվության թեմաներին։ Օրինակ, մենք իրագործել ենք UNFPA-ի հետ սոցիալական արշավ, որը որ միտված էր սելեկտիվ աբորտների թեման բարձրաձայնելու, և այդ հենց այդ արշավը մեր կազմակերպության համար բավականին շատ մեծ դեր է խաղացել, երբ ինքներս համ խնդիրը հասկանալով հանդերձ, հասկանալով ահավորությունը այդ խնդրի, որը որ ակունքներից է գալիս, եթե մենք խոսում ենք հիմա բիզնեսի մասին և գործարանների մասին, ինչպիսի առանցքային խնդիրներ մեր հասարակությունը ունի սկսած 30-40 տարիներից։ Կարող եմ ասել, որ շատ հպարտ եմ, որ կարողացել ենք այդ արշավին մասնակցություն ունենալ, շատ ուրախ եմ, որ նույն ձեր UNFPA-ն կարողացել է այդ հարցում հավատա և քայլի առաջ մեր հետ, ինչը մեզ համար շատ կարևոր է, և կարծում եմ, որ բիզնեսը նույն ձեր գեղեցկանում է ոչ միայն ներկայությամբ կանանց այդ սեղանի շուրջ, այն նաև գեղեցկանում է կանանց պրոֆեսիոնալիզմով, կանանց ձգտումով, կանանց մոտեցումներով, որոնք որ շատ կարող են տարբերվել համարտադրած մոտեցումներից, բայց որ առանցքային կարևորություն ունի բիզնեսի համար հենց այդ տարբերությունը, հենց որպեսզի սեղանի շուրջ բոլոր կարծիքները միշտ հնչեն և ենթարկվեն վերլուծությանը բոլորի կողմից։ Շնորհակալություն Պարոն Սիմոնյան ձեր դիտարկումների համար, այլ փորձենք շարունակել այս նույն հարցի տրամաբանությունը, թե ինչ կա փոխելու։ Մեծ առումով թե վերջին բանախոսը, թե Պարոն Սիմոնյան, թե նաև մեր նախորդ բանախոսները նշեցին, որ կանանց այն պոտենցիալը, որ երկրում առկա է, և որոշակի
դրական տեղաշարժեր կան, արդյոք դա նշանակում է, որ որևէ բան չունենք են փոխելու, մենք պետք է ուղղակի թողենք ինքնահոսի, թե այնուամենայնիվ մենք տեսնում ենք որոշակի ձեռնարկումներ անհրաժեշտություն, որպեսզի կանանց դերը կարողանա ավելի բարձրանալ թե ձեռներության առումով, թե ընդհանրապես սոցիալական ընկալման առումով։ Տիկին Արփի Բարսեղյան, ես խնդրե դուք շարունակեք, հա։ Շատ լավ, բարև ձեզ, շնորհավորում եմ կանանց մայրությանս գեղեցիկ տոնի կապակցությամբ, մաղթում եմ, որ միշտ սիրված լինեն, դա հաջողության համար շատ կարևոր մի բան է։ Ես ներկայացնում եմ բնատուր ընկերությունը, արտադրում ենք տեղական հումքից մաշկի խնամքի բնական միջոցներ, հիմնադրվել ենք 2014 թվականին, և թեև փոքր քայլերով, բայց բավականին մեծ առաջընթաց ունենք համեմատած 2014 թվականի հետ։ Նախկինում աշխատել եմ պետական համակարգում ղեկավար պաշտոնում և մի բան եմ ուզում նշել վիճակագրական առումով, մենք ամեն տարի հարցումներ էինք անում տեղական ինքնակառավարման մարմիններից և նախարարությունից, կին տղամարդ այդ կենդարային հարաբերակցության առումով, և ասեմ, որ կանայք 60-70% էին կազմում քաղաքացիական ծառայողները մասնավորապես, սակայն ղեկավար կանայք 20-30% էին, ու 20-30-ը դա լավագույն դեպքում, հա, հատուկ մարզերում, հատուկ համայնքներում։ Ասելիքս այն է, որ այս առումով կարծես թե մեզ մոտ դա մի քիչ ազգային էթնիկ խնդիր է, հա, որ կանայք ղեկավար լինելուց հենց իրենք էլ ունեն այդ խնդիրը, կոնկրետ ես, եթե ավելի բարձր պաշտոն առաջարկեին, երևի թե շատ երկար կմտածեի, արդյոք համատեղելի ընտանիքի հետ, հա։ Դրա արմատները մի քիչ ավելի ազգային, էթնիկ մոտեցումների մեջ է, և ոչ թե պայմանավորված է նրանով, որ ասենք տղամարդիկ այստեղ մեզ թույլ չեն տալիս և կան ինչ-որ հատուկ խտրականություններ։ Բայց ի դեպ ասեմ, որ ինձ ավելի շատ դուր է գալիս հավասարակշռվածության մեթոդը, որովհետև այս երկու տարիներին ես նկատել եմ հակառակը, որ անընդհատ կանանց ձեռներեցության, կանանց ինչ-որ օգնելու միտումները ավելի մեծ են, և հիմա կարծես սպիտակ տղամարդը մի քիչ ավելի պաշտպանության կարիք ունի, քան կինը, իմ կարծիքով, կներեք, եթե կարող եմ սխալվում եմ, բայց ինձ թվում է, որ սա էլ պետք է լինի հավասարակշռված, որովհետև մեր ընտանեկան բիզնես լինելով, ճիշտ ասած, ես շատ բաներ երևի թե ավելի կդժվարանա, եթե կողքից կանգնած չլինեին իմ որդին և ամուսինս, հա, որպես օգնական, և այստեղ շատ կարևոր է այդ գեղեցիկ բալանսը միշտ պահելը։ Իսկ ինչով է կարևոր, որ կինն է լինում ղեկավար, որովհետև կինը բնույթով ինքը ավելի գիտեք, այդ մայրական հոգատարություն և այն դա դրված է իր մեջ, հա, բնությունից, և սա հնարավորություն է տալիս ավելի թիմային առողջ լավ միջավայր ստեղծելու։ Իսկ դա շատ կարևոր է, առավել կարևոր է ղեկավարի համար, կին ղեկավարի համար մի քիչ էմոցիոնալ առումով ավելի զուսպինել, ավելի երկարաժամկետ որոշումներ կայացնել, որը շատ կարևոր է, օրինակ ես կուզենայի, որ ավելի շատ լինեին կրթական, հա, գիտելիքահեն միջոցառումները, որոնք հնարավորություն կտային, որ կանայք այ կարողանային տարբերել, մեր մոտ բիզնեսը մի քիչ աղավաղված վիճակում է գտնվում, և մենք այդ էթիկան նոր ենք ձեռք բերում, այսինքն բիզնեսը ինչ-որ տեղ արագ շահույթ ստանալու ինչ-որ մոտեցումներ է իր մեջ պարունակում, հիմա մենք հասկանում ենք, որ դա այդպես չէ, բիզնեսը երկարաժամկետ ու ճիշտ լուծումներ է պահանջում, և միայն այդպես կարող ես իրեն մեծացնել։ Թե ինչպես օգնել կանանց, սա շատ կարևոր հարց է, ինձ թվում է, որ հաջողված բիզնես ումնը, հա, ձեռներեց կինը, ինքը արդեն իսկ լավ մոտիվացիա երիտասարդների համար, կամ երիտասարդ կին ձեռներեց, հա, օրինակ Մելանտեի աղջիկը Սաթենը, շատ հաճելի է, մեր ընտանիքը օգտվում է այդ արտադրատեսակից, և մենք շատ գոհ ենք, մեր տղամարդիկ, և ասեմ, որ իր տեսակն է շատ ոգևորող է, և եթե շատ աղջիկներ լինեն, որ ծանոթ լինեն Սաթենին, կոգևորվեն և կտեսնեն, որ վախենալու կամ չձեռնարկելու ոչ մի խնդիր չունեն, այսինքն կին լինելով պայմանավորված չպետք է լինի ինչ-որ մեծ գործ անել կամ չանելը, որովհետև ես կարծում եմ, որ դա բոլորովին էլ խանգարող հանգամանք չէ, այլ ուղղակի ճիշտ կազմակերպելու, ճիշտ որոշումներ կայացնելու խնդիր է միայն։ Շատ լավ, շնորհակալություն Արփի, շարունակենք հենց վերջի ձեր մտքից,
դիկին Բարսեյան, ոգեշնչումից, հա։ Տեսեք, ճիշտ նկատեցիք, որ մեծ առումով մեր հանրային ընկալման խնդրի հետ գործում ենք, այսինքն եթե մեր հասարակությունը թե տղամարդիկ, թե կանայք ընկալում են կանանց դերի գենդերային դերի մեծ առումով ոչ ավելի շատ բիզնեսում, ոչ ավելի շատ կարիերային հետամուտ լինելու, խնդիրը առաջանում, թե մենք ինչպես ենք փորձում փոխել, հա։ Ինչ վերաբերում է հավասարակշռմանը, տեսեք, հավասարակշռման մասին դատողություններ անելիս ես միշտ մենք բոլորս հիմնական հեղում ենք անում վիճակագրական տվյալներին, ինչպես Տիկին Հարությունյանը նշեց, հայկական վիճակագրության կոմիտեի տվյալները եւ նաեւ համաշխարհային բանկի տվյալները ցույց են տալիս, որ ամեն դեպքում անկախ գիտական պոտենցիալից, գիտական ներուժից եւ մասնագիտական կարողություններից, որտեղ կանայք ըստ էության ոչ թե զիջում են մի բան ավելի, հա, առաջացիկ դերում են, աշխատաշեկան եւ հատկապես ձեռնարկության մեջ որպես գործատու դերակատարություն ունենալու տեսանկյունից տղամարդիկ մոտավորապես երկու անգամ ավելի առաջատար դերում են, հա, այսինքն եթե երբ որ մենք խոսում ենք հավասարակշռության մասին, մենք պետք է նաև սա նկատի ունենանք, եւ սա հետ կապված փոփոխությունների տեսանկյունից որքանով է ոքեշնչումը կարեւոր, շարունակենք նաև այդ տեսանկյունից դիտարկել, այ ինչպես դուք Սաթենին նշեցիք, ես էլ հասը կուղեմ Սաթենին, որ ո՞րն է ձեր ոքեշնչման աղբյուրը եւ ինչ ունենք անելու ընդհանրապես կանանց ոքեշնչելու, որպեսզի իրենք չնվազեցնեն իրենց ներուժի ընկալումը եւ իրենց պոտենցիալի ընկալումը հաջողակ բիզնես կառուցելու տեսանկյունից, խնդրեմ։ Պարոն Բերժանյան, եթե թույլ տաք մի փոքր ավելի անձնական պատմություն պիտի ասեմ, հա, փորձեմ մաքսիմում սեղ ներկայացնեմ, բայց միևնույն ժամանակ փորձեմ բովանդակությունը ամբողջությամբ փոխանցեմ նաև ձեզ։ Ինձ համար ոգեշնչման աղբյուրը ծնողներս են, մասնավորապես հայրս, որը լինելով տղամարդ չափազանց նրբան նկատա իր շրջապատում տեղի ունեցող բոլոր երևույթներին, ու միևնույն ժամանակ պիտի նշեմ, որ երևի թե երբ ընտանիքով զրուցում ենք ընկերության հաջողության մասին, չեն կարող չնշենք իր կողքին կանգնած ուժեղ կանանց մասին, այդ թվում, քանի որ ընտանեկան բիզնես է, պիտի նշեմ մեր արտադրության ղեկավարներին, որոնք 18 տարի տիկին գան են մեզ հետ, հա, հորեղբորս կնոջով ֆինանսական ամբողջ այդ պատասխանատու օղակն է իր վրա վերցնում, քրոջս ու ամենավերջում մայրիկիս, ով հենց հայրիկիս հետ է հիմնադրել ամբողջ ընկերությունը, ու այստեղ թեպետ որ տղամարդիկ են ըստ ստատիստիկայի, հա, վերջնական այդ որոշումներ կայացնողները, կանայք շատ ավելի այսպես զուսպ, ավելի, ես իմ կյանքի ընթացքում փորձն եմ ասում, որ ավելի զուսպ, ավելի խոհեմ, ավելի այսպես խորտներով փորձել են ուղորթեն ու շատ ժամանակ գուցե եւ սխալ որոշումներից ավելի ճիշտ ձևով են փորձել հետ պահեն, ու ինձ համար ամեն դեպքում ոգեշնչման աղբյուրը հենց այսպես ասեմ ծնողներս են, ու հայրիկս միշտ մի օրինակ է պատմում, դեռ շատ փոքր էի, ասում էր, տես, ասում են, երբ որ մեզ մոտ նոր գալիս են աշխատանքի, հա, հատկապես են վատ տարիներին, երբ գործազերկության մակարդակը շատ բարձր էր, երբ կանայք, ну, չէր թույլատրվում աշխատել եւ այլն, ասում էր, տես, երբ որ մեզ մոտ գալիս են կանայք աշխատելու, ուշադրություն դարձրա դու իրենց հակու կապին, իրենց տեսքին, ու միամից հետո կնայես, ու երբ որ մտնում էին մեզ մոտ սկսում էին աշխատել, հա, այդ վերաբերմունքն էին տեսնում, միջավայրը, գնահատված լինելը, անգամ ամնացածր օղակի մասն եմ ասում, մեկ ամիս հետո աշխատավարձից հետո կանայք խնամված, արդեն իրենց ավելի լավ նայում էին, ավելի դեմքին ժպիտով հարդարված գալիս են, ասում են, այ միայն սրա համար արժի աշխատել, այ միայն սրա համար արժի հավատալ, որ դու իրականում լավ բան ես անում, ու այդ պատմեմ 2000-ականների, ինչ որ այդ 2000-ականներին, երբ որ կանայք իրական այսքան գնահատված չէին ու իրականում այսքան արժևորված չէր իրենց դերը արժեշղթայում, հա, ինչ վերաբերում է հիմա թե ինչ արժի փոխել, կարծում եմ դա մենք մեր ընկերության մոտ հաջողվել է կայուն
պահել էս 20 տարիների ընթացքում ու հիմա ուղղակի մեխանիզմն է, մոտեցումն է փոխվել, այսինքն միայն աշխատավարձով աշխատավարձը չի, որ արդեն ազդում է կնոջ ինքնագնահատականի, հա, ու գնահատվածության վրա, այլ նաև սուպորտի մեխանիզմները, օրինակ անվճար դասընթացներ, քվալիֆիկացիայի բարձրացում, այսինքն իրականում մենք պահում ենք կայունությունը մեր աշխատակիցներին գնահատելու, ուղղակի մեթոդներն ու մեխանիզմները փոխվել են։ Թեպետ սա իմ համար լավագույն օրինակն է, որ աչքիս առաջ ունեմ, որովհետև իհարկե միջազգային օրինակներ շատ կան, բայց դրանք միշտ չի, որ ադապտացվելի են լոկալ բիզնեսներում ու հաջողության են հասնում, այնպես որ ես կարծում եմ, որ այդ ընտանեկան արժեհամակարգը պահելով ու միջազգային փորձը ադապտացնելով հնարավոր է ֆանտաստիկ արդյունքների հասնել հենց մեր երկրում։ Շնորհակալություն, Սաթեն։ Հետաքրքիր դիտարկում ունեմ, որ բոլոր բանախոսները իրենց խոսքում գալիս են, հանգում են այն հարցին, որ ես արդեն պետք է հիմա տամ։ Այ ինչպես նշեցիք, ոչ միայն բարձրացումն է, որը որ կարող է մոտիվացնել կանանց, եւ մենք հասել ենք մի փուլի, մի էտապի, երբ ակնկալիքները եւ մոտիվացիայի աղբյուրները ոչակի զանազանություն ունեն, եւ ինչպես նշեցիք, ավելի շատ է վերապատրաստման հնարավորություններ տալ, զարգացման կարիերայի աճի հնարավորություններ տալ, պատասխանատվության միգուցե շրջանակները ավելացնել, այ սրանք այն մեխանիզմներն են, որոնք որ ընդհանրապես կազմակերպության ինստիտուցիոնալ զարգացման հետ եւ կորպորացի մշակույթի հետ են առաջանում։ Հիմա ես հարց ուզում եմ բոլոր բանախոսներին, ես առանձնագի չեմ ուղի որևէ մեկին հարցը, խնդրեմ դուք պարզապես ձեր նախաձեռնության պատասխանեք, կորպորացի մշակույթի փոփոխության հետ կապված ինչ ունենք անելու, եւ խնդրում եմ նաեւ ձեր հենց այն կազմակերպության, որ ներկայացնում եք, այդ կազմակերպության օրինակով բերեք, այ ինչը կարելի է, հա, ինչ կորպորատիվ մեխանիզմներ կարելի է գործադրել, որպեսզի կանայք հնարավորություն տեսնեն եւ համոզված լինեն, որ իրենք արժեվորվում են եւ կարող են իրենք առաջ շարժվել այդ կարիերայի տեսանկյունից։ Խնդրեմ, Մարկի, դուք ձեր բարձրացեցիք, հետո մյուս բանախոսները նաեւ ձեր բարձրացեք, ես խոսք կտամ, խնդրեմ։ Շատ լավ, ի դեպ ասեմ, որ երբ դեր նախարարությունում էի աշխատում, էլի 5 կին էին իմ բաժնում, 5 կնոջ հետ էի աշխատում, 5 կանաց էի ղեկավարում, այդ առումով ես մեծ լուրջ փորձ ունեմ, հիմա էլ իմ աշխատողները հիմնականում կանայք են ու աղջիկներ, մենք մի լավ ծրագիր էլ ունենք, որ կարողանանք կանանց սովորեցնել ինքնուրույն բիզնես սկսել, հիմա այդ ռազմավարական ծրագրի մեջ ենք, ասեմ, որ կապված ձեր հարցի հետ, շատ կարևոր է այդ ուղղահայաց ընդունված ղեկավարման մոդելից անցնել հորիզոնականին։ Օրինակ ես շատ եմ տեսել հիմա այլ կան բիզնեսներ, որտեղ հենց մտնում ես, դու միանգամից զգում ես, ով է այդ բիզնեսի տնորենը, հա։ Ինձ թվում է դա այդքան ակնհայտ չպետք է երևա, եւ անգամ ասեմ, շատ փոքրիկ նրբություններ կան, որոնք մեծ դեր են խաղում։ Օրինակ ես մեր աշխատակիցների ներկայացնելիս էլ, եթե հյուրենք ունենում, ասում եմ, մեր թիմից է, ասենք Նազենին է, ոչ վաճառող խորհրդատու է, ոչ թե վաճառող լինելը վատ է, չէ, ուղղակի սա այնպես է մանում, որ ինքը իսկապես իրեն թիմից զգա։ Եվ շատ կարևոր է հենց քո վերաբերմունքը քո գործին, քո բիզնեսին։ Եթե դու ինքդ շատ նվիրված ես ու այդ ամբողջ ուժդ երանդը տեսնում է քո աշխատակիցը, դա հետաքրքիր վարակիչ մի բան է, հա, ինքն էլ է սկսում այդպես անել, եւ երբ որ տեսնում է, որ ինքը ոչ միայն սիրված է, ընդունված, այլ ցանկացած նախաձեռնություն, հա, նրա կողմից, ասենք պարգևա վճարի ավելա, հա, ավելացում է լինում, աշխատավարձի ավելացում է լինում, թեկուզ աննշան փոքրիկ նախաձեռնություն իր կողմից, սա լուրջ ոգևորում է, մոտիվացնում է, եւ նաեւ այն, որ նրանք տեսնում են, որ ասենք կինը հասել է հաջողության, կարողանում է եւ փառք Աստծո ունենալ ընտանիք, հասնել ընտանիքում, հա, շատ բաներ ու նաեւ բիզնես ունենալ, սա հատկապես երիտասարդ տարիքի աղջիկների համար շատ լուրջ մոտիվացիոն գործիք է։ Ուղղակի կարծում եմ, որ այդ բիզնես էթիկայի առումով ես օրինակ լավագույն կառավարման մոդել կբերեի ճապոնական մոդելը, իհարկե մենք ճապոնացի չենք, այնտեղ ավակության սկզբունքն է գործում, մաքրության, նվիրվածության, հա, մենք չենք կարող այդպեսին լինել, բայց այդ մոդելից շատ բաներ կար, որ կուզենայի մեր բիզնես կառավարման ոլորտում ներդնենք, հենց այդ նվիրվածությունը աշխատանքին, որովհետև եթե մեզ մոտ նայում են ռեզյումեն, մի քանի տեղեր է աշխատել, ասում են, «Վա, այսինքն շատ տեղեր է աշխատել, այնտեղ ճիշտ հակառակն է»։ Այսինքն ստեղծել այնպեսի մի միջավայր, բիզնես միջավայր, որ այնտեղ եկող աշխատողը
ուզենա, ցանկություն ունենա, մոտիվացված լինի եւ նաեւ ինչու՞ չէ հիմնավորված լինի երկարաժամկետ աշխատելը։ Ինձ թվում է սա շատ-շատ կարևոր է, այսինքն թիմային այնպեսի փող համագործակցություն սկսել, որ ամբողջ թիմը զգա, որ այդ բիզնեսը դե մի քիչ բարձրագույն կլինի, ասել իրենն է, իրենը չի, բայց շատ հարազատ մի աշխատանք է, որ դա չեղավ, ոչ մի գումար չի կարող պահել աշխատողին։ Եթե ինքը էմոցիոնալ առումով լավ չզգաց իրեն, ուրեմն ինչ որ մի ձևով ինքը դուրս կգա, կգնա։ Այստեղ շատ կարևոր է հարգանքը մարդու նկատմամբ, անկախ նրանից ինչ գործ է անում։ Ու այս առումով, որ ես խնդրեի, եթե հնարավորություն կա, լինեին շատ այդպիսի դասընթացներ, հենց բիզնես ձեռներից կանանց կրթելու համար, որ ճիշտ թիմային աշխատանք վարեին։ Եղավ, եղավ, շատ շնորհակալություն։ Հաջորդ օրը ցանկանալ ներդրում ունես։ Ես եթե կարելի է ձեռքի մեջ։ Նախ կարծում եմ, որ սա շատ կարևոր բան է, որովհետև երբ որ մենք խոսում ենք կորպորատիվ մշակույթի մասին, հենց գալիս ենք այդ մշակույթ հասած, այսինքն սոցիալական նորմերի եւ մշակույթների վերափոխումը իրականում ամենակարևոր խնդիրն է, որ դրված է թե հասարակության առջև, թե ընդհանրապես տարբեր կորպորացիաների եւ նորաստեղ ստարտափների համար, եւ դա կարծում եմ կարող է շատ լուրջ նվազություն ունենալ հետագայում հասարակության վրա։ Այս առումով կուզենայի նշել, որ մեր կազմակերպությունը 80% կանայք են, եւ հիմնական որոշում կայացնողները, այսպես ասեմ, հա, կանայք են, եւ սա թերևս մեզ օգնել է հենց սկզբից ճիշտ մշակույթ ձևավորել, առանձնահատուկ կերպով ուշացում դարձրել այնքանց, ովքեր ունեն երեխաներ, որովհետև սա մի կարևոր հարց է, որը շատ հաճախ ուշադրությունից դուրս է մնում, բայց հիմնվելով այսինքն այն ելակետը հասկանալով, որ մեր երկրում ամեն դեպքում մշակութային նորմերի ներումով ենպես է ստացել, որ երեխաների հոգսը ամեն դեպքում կանայք են ավելի շատ տանում, սա բնականաբար պետք է ինչ-որ մի ձևով հասկացված եւ ընկալված լինի նաեւ աշխատանքային միջավայրում, եւ մեզ մոտ օրինակ խնդիր չի կարող ցակել, եթե երեխան հիվանդացել է եւ մայրը ցանկանում է օրինակ տանից աշխատել։ Սրան կարևոր հարցեր են, շատ կանեք չեն կարողանում ուղղակի աշխատել զուտ երեխաների երեխաներին հոգ տանելու պատճառով, սակայն դրա մյուս կողմը այն է, որ կանայք, ովքեր ունեն երեխաներ, իրենք ավելի բարձր պատասխանատվության զգացում են շատ հաճախ ունենում եւ ավելի նվիրված աշխատանք են կատարում։ Այսինքն սա պետք է միանշանակ կարողանալ հասկանալ եւ ընկալել, որտեւ սա նաեւ հայկական որոշակի սպეციფიკա ունի իր մեջ, եւ ավելի շատ տեղ կարողանալ տալ կանանց, ովքեր պետք է կամ երեխա ունեն, կամ պատրաստում են երեխա ունենալ, որովհետեւ այլ ավելի վատ է իրավիճակը, երբ որ մենք ասում ենք նորաստեղ նոր ընտանիք ստեղծած աղջիկներին, որոնք գնում են հարցազրույցի եւ առաջին հարցը, երբ որ իրենց տարիսն են, ասում են՝ նորից ամուսնացել, ուրեմն պատրաստում ես երեխա ունենալ։ Եվ սա խնդիր է, որի պատճառով խնդիր են սա դիտարկում, որի պատճառով կնոջը չեն վերցնում, աղջիկան չեն վերցնում աշխատանքի, եւ սա այս խնդիրները, այսինքն արմատացած մշակութային նորմերը, որոնք կան հասարակությունում, պետք է փորձենք հետ վերացնել աշխատաշուկայի միջոցով, որովհետև ըստ էությանս կազմակերպությունները, որոնք մենք ստեղծում ենք, նրանք նաև արտասահմանի հետ փոխգործակցության միջոցով, նաև ինովացիոն մոտեցումների, նաև աշխատաշուկայում ավելի մրցունակ լինելու պատճառով մենք ավելի արագ ենք մտածում։ Այդ իսկ պատճառով կարծում եմ բիզնեսի վրա այսօր մեծ պատասխանատվություն կա դրված մշակութային նորմերը վերափոխելու կանանց դերը եւ նշանակությունը, եւ միաշակ համաձայն եմ արքի հետ, որ թիմային աշխատանքը թիմում ամենքին գնահատելը թե ելնում է բիզնեսի շահերից, եւ թե կանանց եւ տղամարդկանց հավասար հնարավորություններ են ձեռելու հենց կազմակերպության ներսում, կարծում եմ, որ սա իհարկե այս առումով ահագին աշխատանք ունենք անելու, բայց երբ որ անդրադառնում ենք տեխնոլոգիական ոլորտի բազմաթիվ կազմակերպությունների, կարող եմ ուրախությամբ նշել, որ արդեն իսկ այդ մշակույթը մեր ոլորտում, թե սոցիալական ձեռնարկատիրությունների առումով, թե տեխնոլոգիական ստարտափների առումով բավականին մեծ քայլերով առաջ է շարժվում, եւ նաեւ հույս ունեմ, որ ֆինանսական ոլորտը եւս երբ չի մնում այս առումով։ Մի խոսքով, այո, միանշանակ համաձայն, որ մենք այս առումով շատ անելիք ունենք, եւ այդ անելիքը ինչ որ անում ենք, նաեւ ինչ որ մեխանիզմների միջոցով ցուցադրելու եւ դա վարակիչ դարձնելու խնդիր ունենք։
որպեսի մյուսները եւս այդ ճանապարհը բռնեն։ Այսինքն մի քիչ ավելի համակարգային խնդիրներ մեր առջև դրվելու, ինչ որ գործուն մեխանիզմներ ստեղծելու, որոնք կարող են այլ միջավայրերում եւս տեղայնացվել, ոչ թե մնան լոկ մեկ կորպորացիայի ներքին մշակույթ։ Շնորհակալություն։ Շնորհակալություն, Մարիամ։ Ես մի այսպեսի դիտարկում անեմ, տեսեք, երբ որ խոսում ենք ընդհանրապես կորպորացիոն մշակույթի փոփոխության կամ անալիքների մասին, հասարակությունը շատ դեպքերում այդ թվում նաև բիզնես համայնքը ընկալում է, որ սա մի խնդիր է, որի շուրջ ավելի շատ կանայք են մտահոգված, մանավանդ կին ղեկավարները, որոնք որ նաև ղեկավարում են կազմակերպություն կամ բիզնես, եւ շատ դեպքերում ընկալվում է, որ այ եթե տղամարդիկ են դրա մասին խոսում, ասում են դե այդ կանաց խնդիրն է, հա։ Հիմա այս տեսանկյուն ես խնդրեի հայք դուք մեկնաբանեք, թե դուք նայ որպես ղեկավար, որպես տղամարդ ղեկավար, ինչպես եք տեսնում այդ խնդիրը եւ ինչպես կարելի է այդ կարծրատիպը կամ այդ ընկալումը կոտրել, որ սա միայն կանանց խնդիրն է կորպորատիվ մշակույթում որոշակի փոփոխություններ անելը։ Խնդրեմ։ Մերսի խոսքի համար, Անդրեյ։ Նախորդական մոռացա ներկայանալ դոպինգ կրեացի գովազդեն գործակալության հիմնադիր տնօրենն է ներկայացնում մոռանալու համար։ Համարում եմ, որ եթե կորպորացիայում կա որևէ խնդիր, դա երբևիցե չի կարող դիտարկվել, դա որ դա որևէ ընդհանրապես մեկ խմբի խնդիրն է։ Եթե կորպորացիայում կա խնդիր, դա ընդհանուր այդ կազմակերպության խնդիրն է, եւ կարծում եմ, որ կանանց դերի մեջ, ինչպես Դիկին Բարսեղյանը նշեց, որ իր ամուսնու օգնությունը շատ մեծ դեր է կատարել իր համար, կարծում եմ, որ այդ օգնությունը ոգեշնչումը եւ այդ հավատքը չպետք է լինի միայն ամուսին ու կանանց միջև, այլ նաեւ յուրաքանչյուր համարթու եւ յուրաքանչյուր տնօրեն միջև, որոնք աշխատում են մեկ կառույցում։ Ուղղակի եթե մենք խոսում ենք այդ ասենք համար, որպես համար շատ կարևոր է։ Եթե դա հնարավոր է եւ եթե այդ կետը ընդունվի, ես շատ ուրախ կլինեմ։ Ցած մի ուջուրիկ տեստ ու փորձ ունեմ, որը որ մեր կազմակերպության աղջիկների եւ կանանց հետ օգտագործել եմ երբևիցե, եւ շատ ուրախալի եմ լինում դրան, եթե համարը մտնում է դրանը, եւ քինը մտնում է դրանը, եթե համարը հետ կանգնած է, հիմա սպասում եմ, որ համարը դուրս կբացի, թե բացում ենք այդ ինքնորինը բացում։ Ես հասկանում եմ, որ մենք խոսում ենք հավասարության մասին, բայց կան տարբերություններ, որոնք գեղեցկացնում են այս աշխարհը, ու այդ տարբերությունները դարձնում են գեղեցիկ շատ կնոջը եւ պահում են իր ուրույն տեղը, եւ դրա համար պարտավոր է դուր բացել կնոջ համը։ Ես խոսում եմ մեկ էլեմենտի մասին, բայց այդ էլեմենտը այնքան գեղեցիկ է եւ այնքան տեղ է, երբ որ դա լինում է հակառակը, երբ ես ինքս տեսել եմ, ոնց կարող աղջիկը բացի դուրը տղան անցնի ու դա լիտի նորմալ։ Կան երևույթներ, որոնք հավասարության մասին չեն խոսում, որոնք խոսում են էթիկետի մասին, որոնք շատ եւ շատ կարեւոր են։ Երբեւսե չեմ մոռանա մի հատ միջոցառում կար, որի ժամանակ դեմում նստած էր 4 տղա տարբեր կազմակերպությունների ներկայացուցիչներ էին, եւ մի կին վերկացավ եւ խոսափողը վերցրեց, ուզում էր միտք արտահայտել, եւ շատ երկար կանգնեց այդ ժամանակ, ասացի. ուզում եք ես զիջեմ, դուք նստեք, որպեսզի ձեզ հարմար լինի, կարողանաք ավելի երկար խոսել, ասես ինձ պետք չի զիջել, ես կինեմ եւ եթե պետք լինի, ես ինքը սաթորը կվերցնեմ։ Այդ դեպքում ինձ շատ մտածելու տեղ տվեց, եւ կարծում եմ, որ նմանատիպ տարբերությունները նույն ձեւ երևիցային դի կարիք ունեն կամ նույն ձեւ ընկծելու կարիք ունեն։ Կինը ունի շատ իր գեղեցիկ տեղը, եւ երբ ասում եք, որ կա տարբերություն դրամարտի եւ տնոջի միջեւ, հասարակության կողմից չգիտես ինչի ընկալվում է, որ դիմանալով երբ ասողը դրամարտն է, ընկալվում է, որ երևի ուզում է ցածրացնել եւ ասել, որ այդ մարդը շատ ավելի վերևում է նստած քանքին։ Չէ, մենք ուզում ենք ասենք, որ այս բնությունը մեզ ստեղծել է տարբեր, եւ կյանքը դրանով է գեղեցիկ եւ սիրում, եւ թույլ տվեք կանայք, որպեսզի մենք մնանք դրամարտիկ ձեր կողքը եւ կարողանանք դառնալ։ Մի բացեք դուրը, երբ ձեր կողքը դրամարտը կանգնած, որովհետեւ կարողա հենց ինքն էլ միշտ պետք է հիշի նա մասին, որ դուրը բացողը պետք է ինքը լինի եւ առաջին անցողը պետք է լինենք դուք։ Կարծում եմ ինքը մանրուք է, բայց կարծում եմ շատ կարևոր մանրուք է, ինչպես մենք ձեր Տիկին Բարսեղյանը ասաց, որ մանրուքների մասին մանրուքների շատ բան է բխում։
Ես պետք է ասեմ, շնորհակալություն։ Ինքը կարելի է, ես շատ համաձայն եմ ձեզ հետ, հարգելի Հայկ, դուք շատ կարևոր բան ասացիք։ Ես որ հիշում եք առաջին սկզում ասեցի հավասարակշռվածության մասին, հենց դրանից եմ վախենում, որովհետև բոլորս էլ գիտենք դարեդար կանացիությունը շատ մեծ ուժ է, եւ ուզում ես եղիր ղեկավար, ուզում ես եղիր ենթակա աշխատող, ինքը կանացիությունը շատ մեծ ուժ է, ու ձեռներից կանաց ես հենց դա եմ ասում, մի մոռացեք ձեր սկզբնական նախնական կոչումը, կին մայր լինելու կոչումը, դա շատ մեծ ուժ է, եւ դրանով դուք շատ բան կարող եք փոխել, որովհետեւ ոնց նժդեն է ասել, նա չեմ քաղաքականացնում, ու այդի շատ սիրուն խոսքեր է ասում է, ազգերի ճակատագիրը պետք է փնտրել մայրերի ափերի մեջ, հա, ու այդ առումով ես շատ շնորհակալ եմ պարոն Սիմոնյանին, որ նշում է, որ այդ կին տղամարդ այդ տարբերությունը, այդ սիրունությունը, հա, սերերի, այդ պետք է միշտ պահպանել, ու ճիշտ ասած ես ձեռնարկատիրությամբ զբաղվելով իմ ամջև համար մեկ խնդիրը դա եմ դնել, երբեք չդառնալ տղամարդ կին, տղամարդ ղեկավար, այսինքն միշտ մնալ կին ու այդպես ղեկավարել, ու հենց դա նաև սովորեցնել բոլոր իմ թիմում տղած կանաց աղջիկներին, որ ամենակարևորը կանացիությունը պահելն է, եւ դա բոլորովին չի խանգարում, որ դու նաև ղեկավար լինես։ Այս առումով շատ համաձայն եմ ու շատ գովելի է, որ ես մենակ չեմ այդպես մտածում։ Հա, շնորհակալություն։ Այլ դիտարկում նաև հետագայի, ապագայի ձեր կանխատեսումների կամ ուր են գնում մենք եւ ուր պետք է շարժվենք, հա՞։ Խնդրեմ։ Եվ ցանկով նաև ամփոփ ենք, արդեն մենք մոտենում ենք ավարտին։ Խնդրեմ, Սաթյան։ Ուր են գնում, որ պիտի շարժվենք, իրականում երևի խոսակցությունը սկսեցինք հենց կայունությունից, հա, ու ես իրականում խոսքս կուզեմ ամփոփեմ կայունությունով, որովհետև բիզնեսի ինչ է, հա, բիզնեսը ամենօրյա խոստում է իր հաճախորդին, իր սպառողին, խոստում, որը որ պետքա կայուն պահես, որովհետև եթե 20 տարի առաջ հետ գնամ, ծնողներս արտադրում էին արտադրանք ու դա ուղղակի սպառվում էր, որտեղ դրա առաջարկը չկար, պահանջարկը մեծ էր, այսօր ուղղակի այս արագ փոփոխվող աշխարհում, որպես այդպեսին, եթե դու ուզում ես մնաս բիզնես ու շարունակես աճես, դու պիտի այն խոստումը, որը տվել ես քո ստեղծման ժամանակ, պիտի պահես ամեն օր 24/7, այսինքն կայունության տեսանկյունից երևի թե բիզնեսի հաջողագրավականը հենց դա է, ու պիտի ասեմ, որ մեզ որպես լոկալ բիզնես, հա, շատ դժվար է իրականում, մի բանը, երբ որ գեղեցիկ խոսում ես, մեկ այլ բանը, երբ որ այդ ամբողջը համատեղում ես աշխատանքում, որովհետև շատ փոփոխություններ նաև ֆինանսական ներդրումներ են պահանջում, որը որ որոշ լոկալ բիզնեսների համար իրականում դժվարություն է, բայց եթե ասեմ, եթե համառոտ ասեմ, պիտի ասեմ, որ մեր 5-ից 10 տարվա ռազմավարության մեջ, հա, մենք ուզում ենք որթեգրենք ճապոնական կայզեն մտածողությունը, որը որ ասում է, որ change for the better or continuous improvement, այսինքն շարունակական աճ, շարունակական բարելավում եւ օպերացիոն գործընթացներում եւ ներգրավելով այդ աճի ու զարգացման մեջ բոլոր աշխատակիցներին, այսինքն միայն այս ձևով դու որպես բիզնես կարողանաս աճես, մեծանաս, ու եկեք չմոռանանք, թե ինչ հարթակում ենք, հա, հավաքվել այսօր IMX-ի հարթակում, ինչու ոչ, այնքան մեծանանք ու այնքան մեր վստահությունը շատ լինի մեր գործընկերների մոտ, որ գուցե մի օր բաց բաժնետ իրական ընկերություն լինենք, ու այդ տարիների վստահությունը, որ հասել ենք հավաքենք, դա մեզ բերի նոր ներդրումներ, նոր գործընկերներ, որովհետև միայն այդ վստահությամբ ու շարունակական սեփական խոսման վրա աշխատելով կարող ես լինել հետաքրքիր ու մնաս շուկայում։ Շնորհակալություն, Սաթեն։ Ես ձեզ եմ շնորհակալ։ Երևի մենք ամփոփենք, ընթացքում եթե դուք ցանկացած ասելիք ունակ, ես հնարավորություն կտամ, ես հիմա ուզում եմ հարտակը փոխանցել Ռոն Լևոն Մովսիսյանին, որպեսզի հնչեցնի զանգը, այսօր մենք որվա ավարտի զանգի հնչեցնում ենք զանգը փակման որպես, հա, բորսայի փակման, խնդրեմ բայց հարտակը ձեր։ Շնորհակալություն, իսկապես շատ հետաքրքիր եւ շատ բովանդակալից քննարկում եմ իսկապես, երբ որ օրվա խորհրդով
օրվա խորհուրդը եւս նպաստեց, որպեսզի մենք գանք շատ օգտակար եւ կարեւոր եզրահանգումների եւ իհարկե շարժվենք առաջ։ Այս առումով բոլորի շնորհակալություն, հարգելի Աթեն ֆոնդային բորսան իր կոմից կանի հնարավորինս, որպեսզի դուք եթե դա այդպեսի մտադրություն ունեք եւ չվախենաք նաեւ ֆոնդային բորսայի հարթակներից, մենք նույնպես սարսափելի չենք, միանշանակ եւ ձեր գործընկերն ենք, միանշանակ մեր ռազմավարության մեջ մտնում աջակցել փոքր եւ միջին ձեռնարկատերերին, որպեսզի իրենք աջելով հնարավորություն ստանան նաեւ բորսայի հետ միասին, ինչի՞ չէ մոտ ապագայում ցուցակվել եւ արդեն այս հանճը զանգը կհնչի եւս մի օր ոչ միայն այս առիթը, այլ նաեւ ձեր բաժնետոմսերի կամ պարտատոմսերի ցուցակման արդեն եւ միայն ուրախ կլինենք։ Եվ ոնց որ արգարժան Արմեն Բեժանյանը ասեց, ձեր թույլտվության մեկ օրվա խորհուրդը գենդերային հավասարությամբ նարաժան ամեցեք մեր նարան կազմակերպչական ամեն ինչը անելով այսօր էկրանից տեսնում ենք, սակայն մենք ձեր թույլտվությամբ հանչեցնենք զանգը, որը գիտեք հանչեցվում է ֆոնդային բորսայի ավանդույթը եւ ներկայումս այդ ամբողջ աշխարհում կիրառվում է, նոր տեղաբաշխում է, այսպես ասած IPO-ների համար եւ խորհրդանշական օրվա եւ գենդերային հավասարության օրվա խորհրդով ես ու նարան կհանչեցնենք։ Շնորհակալություն։ Ես մեկ անգամ շնորհակալություն պարոն Օքսիսյան եւ Նարա։ Ես կարող եմ ապոկնել, ես կխնդրեմ նաեւ հնարավորություն տալ հարցերի, եթե մեր մասնակիցներից կան հարցեր, խնդրեմ, սա մեր հարցերի ժամանակն է, մի կարճ 5-10 րոպեում ես կարողանամ ապոկել արդեն։ Մենք սիրով եթե հարցեր կան։